Աղբերներիս պատմեմ, այն օրը գնացել էի Դուբայ, Բուրջ Խալիֆայի շենքից, այն որ ամենաբարձր շենքն այդ շենքից պարաշուտով թռիչք եմ կատարել, հատուկ այս հաղորդման խաթր, դե հասկանում եք էլի ռեյտինգներա, բաներա էլի։ Իսկ դուք ինչ եք ասում, իհարկե չեմ հավատում։ Մենք մեր հաղորդման շրջանակներում ունենալու ենք երկու հիանալի հյուր, որոնց հետ անցնելու ենք երեք շատ հետաքրքիր փուլեր։ Իսկ թե ովքեր են մեր այսօրվա հյուրերը, եկեք հենց հիմա դիմավորենք։ Եվ այսպիսով դիմավորեք աղջիկ, ում ամուսինը զբաղվում է TikTok-ով, ով Սաննա, և դիմավորեք տղա, ում կինը նույնպես զբաղվում է TikTok-ով։ Բարև ձեզ, ոնց եք, շատ հիանալի հյուրեր են, ես շատ ուրախ եմ, որ դուք այսօր եկել եք իմ հաղորդմանը հյուր։ Ոնց եք, պատրաստ եք իրար հետ մրցելու։ Այսօր ունենալու ենք երեք շատ հետաքրքիր փուլեր ու անպայման պետք է հաղթող որոշենք, դες չլինի ոչ ոքի, անպայման մեկը պետք է հաղթի։ Մենք տենց բաներ չունենք, վերջ։ Հա, ես գիտեմ։ Գնացինք եւ այսպիսով մեր առաջին փուլն է փաստեր։ Դե ինչ, ահա եւ մեկնարկեց մեր առաջին փուլը, որի անունն է փաստեր։ Ուրեմն, մեր սիրելի հյուրերը, որոնց արչեվ կան դրված թղթիկներ, որոնց վրա կան գրված փաստեր։ Դուք պետք է այդ փաստերը կարդաք եւ ներկայացնեք այնպես, իբրև այդ փաստերը ճիշտ են, բայց կարող է այնտեղ գրված լինի իհարկե սուտ փաստ, որը ձեր հետ չի եղել ինչ-որ պատմություն։ Պատրաստ եք։ Գնացինք։ Այո։ Ո՞վ է սկսում։ Կարամ ես։ Չինգաչունգանեք։ Արի։ Մեկից։ Գնաց, մեկից առանց վերջ։ Միոպե, ով հաղթում է, նա սկսում է։ Ո՞վ է սկսում։ Ահա։ Ես սկսում եմ։ Ջան, սկսենք։ Գնացինք։ Գնացինք առաջին փաստը։ Ես մեկ անգամ կոտրել եմ շատ թանկարժեք քանդակ։ Դե ասա։ Դե ասա, գիտես։ Որտե՞ղ էլա տենց բան։ Կարամ ավելի մանրամասն պատմեմ, 7-րդ դասարանում էինք այն տարիքներ, որ տղեկինը տենց բաները չէր հետաքրքրում ու մեր դասանով գնացել էինք էքսկուրսիայի։ Հետո գնացինք, տղաների մեր խումբը ալղազնացավ, իհարկե այն խմբավարից, հա, եթե տենց են ասում, մի փոքր տենց բոսնեցինք տարբեր սենյակներով ու պատահաբար կը քանդակի, որի մի հատվածը ջալթվեց։ Հետաքրքիր է։ Կարաս մանրամասն հարցեր տաս, պատասխանեմ։ Իսկ ինչ եղավ հետո։ Հետո ճիշտ ասած դասատուն եկավ, խոսած իմ վրա կոնկրետ, որից հետո մեր դասատուի համարը վերցրեցին, որ իմ հետ կապ ունենան ու այդ տենց է չզանգեցին։ Չեմ հավատում։ Մի անգամից, չզանգեցին։ Ինչո՞ւ արզնի ձորում թանկարժեք քանդակ լինի։ Իսկ ինչ քանդակ են ընդհանրապես։ Անունը որպես այդպեսին չեմ հիշի, ում քանդակներ, տղամարդեր, ասած ինչ որ շորով իրան փաթաթած։ Ինչ-որ եզրակացի, որ դա թանկարժեք քանդակը։ Ոչ թե ուղակի ինչ որ։ Դե չեմ կարծում, որ այտենց պատկերասրահում որտեղ կային քանդակներ ու շատ քիչ քանդակներ, որտեղ հիմնականում նկարներ էին ու կային շատ քիչ քանդակներ։ Սկզում չասեցի՞ր էքսկուրսիա։ Գնացել էինք պատկերասրահ դասանով էքսկուրսիայի։ Հա։ Ադու մենակ քաղաքից եմ ասել։ Ես ինքը չեմ հավատում, որովհետև չեմ կարծում, որ զուտ խմբավարի կամ ուսուցչու այդ ջղայնությամբ ակը վերջանար այդ պատմությունը։ Ես ընդհանրապես 7-րդ դասը։ Ինչքան արժեն այդ քանդակը։ Այդ չեմ կարող ասեմ ընդհանրապես, որովհետև ընդհանրապես պատկերացում չունեմ նման բաներից։ Բայց հետո տենց ոչ մեկ չի մտածում։ Չէ, ինձ թվում է զուտ դասատուն խոսացել է։ Արի դրամաբան ենք։ Ենթադրենք դու մատենադարանում ես ու այնտեղ ինչ-որ բան փչացնում ես։ Ինչ կլինի քեզ հետ։ Ինձ թվում է ես չեմ դուրս գա մատենադարանից։ Իսկ ինքը ո՞նց է դուրս եկել ինչ-որ մի թանգարանից կամ։ Ինձ թվում է հաշվի առնելով, որ դու ասենք փոքր ես տարիքով, ինչ-որ։ Ինչի՞ թվում կներես, բայց չի թվում, որ դու ունես ծնողներ անկախ քո տարիքից։ Լավ։ Շատ լավ, այսինքն օբժան, դու չես հավատում, որ այս պատմությունը ճիշտ է։ Շատ լավ, Անդոյան։ Այո, կարաս պատտես մեր թղթիկը, որ իրականում այս պատմությունը սուտ է։ Սուտ է, այս պատմությունը սուտ է, շնորհավորում եմ։ Մեկ միավոր դու վաստակեցիր այս փուլում։ Հիմա Օվժան, խնդրեմ, այո, հիմա լսենք քեզ, քո պատմությունը, տեսնենք ինչ է այնտեղ։ Ես փրկել եմ օտարերկրյա բիզնեսմենի կյանք։ Հա։ Իսկ երբ է եղել այդ։ Այդ եղել է այն ժամանակ, երբ որ ես Անտիկաֆանից մեկում աշխատում եմ իվենթ մենեջեր։ Իսկ ինչ տարբերակով ես փրկել էլի, ոնց ես ասես փրկել այդպես։ Մեր Անտիկաֆե երկրորդ հարկում էր գտնվում եւ երբ որ ես իմ աշխատանքը վերջացնում էի, այս սույն տղան գալիս էր մաֆիա խաղալու, անունը Անդրի էր։ Ինքը որ բարձրանում էր, ես իջնում էի ու ինքը մի այսպես գերագնահատված է, հա, կյանք փրկելը, գուցե ոդկ ջարդել ասենք։ Ինքը աստիճանավանդակից քիչ էր մնում անկտեր, ես իհարկե բռնել եմ։ Այսինքն ուղղակի աստիճաններից իջնելուց է եղել։ Չէ, ինքը բարձրանում էր, ես էի իջնում, չգիտեմ ոնց էր ընկնում։ Բարձրանալուց ընկնում։ Գնալու դեր ասես զգուշ, զգուշ մի դիտած փրկերը։ Կասեի ուղղակի չեր հասկանա։ Ու իրան բռնացիր ուղղակի։ Հա, այսպես ընկնում էր, ես իհարկե բռնեցի։ Հա, հետևից ես բռնել։ Հետևից Չանդրանի, եթե ինքը ընկնում ասենց, ես իջնում եմ, հետևաբար ձեռքերն եմ բռնել։ Հասկացա։
Ու ինքը չի վնասվել։ Ու ընդհանրապես վնասված չի ստացել։ Չեմ կարծում, որ աստիճան ավանդակից թեթև ընկնելուց, այն էլ որ քեզ բնել են գնելու։ Դե գուցե ոդքը ջարդեր, բայց վստահ չեմ։ Ջարդ փրկել, չգիտեմ, կարելի է համարել։ Դե ուրճացված են գրել, հասկանում ես։ Ուրճացված, այո, ուրճացված է։ Իսկ որ հարկն էր, ինձ չէ քեզ օգնեմ փոքր։ Երկու հարկանի շենքի կներես, 4 հարկանի շենքի երկրորդ հարկում գտնվում էր մեր աշխատավայր, այսպես ասած։ Այդքան համապատասխանում է։ Աստիճան ավանդակ կար, այսինքն մի հատ սենց, հետո մի հատ սենց, որպեսզի հասնես երկրորդ հարկ։ Երբ որ ես այս վերևից իջնում եմ, ինքս էլ բարձրանում եմ։ Ինքը համարյա ուզում էր ընկնել, ես իրան այս մասում բռնել եմ։ Իսկ կոնկրետ որ աստիճանի վրա այդ ամեն ինչը շատ է խորան։ Իրականում կարելի է հավատալ, որովհետև ես այդ իր աշխատանքի տեղը, որի մասին պատմում է, գիտեմ, բայց զարմանալին է նա, որ բարձրանալուց այնպես փորձել է անկնի։ Ոնց ուղղակի ոլորվել էր, ինչ է եղել, չգիտեմ։ Եկեք ես ինստիտուտում աստուտա, այսինքն փաստերը որտեղ աղեման, ճիշտ է, որովհետև ես էլ եմ եղել այդտեղը, բայց որ այտենց բարձանալուց փորձի ինգնի մի բան էլ ինչ, շտոտը մի բան ենչ է, էլի։ Դե իրականում մեզ մոտ շատ օտարերկրացիներ էին գալիս, ինձ թվում է այդ գիտես, որտեղ մենք ունենք English Club, ռուսերենի ակում, որտեղ գալիս էին, ենք խոսում էին, ունենք անգլերեն մաֆիայի ակում, որտեղ օրինակ գալիս էին օտարերկրացիները անգլերենով կամ հայերը, ովքեր ուզում էին խոսել օրինակ անգլերենով, խաղում էին մաֆիա։ Դա ալի մի արդարացի, ինձ թվում է ամեն դեպքում։ Իսկ ի՞նչ ազգերի դեպ։ Ինքը անգլացի էր։ Անգլացի։ Այո, հասկացա։ Շատ լավ, Անջան, ես լսում եմ քո վերջնական պատասխանը։ Ես ամեն դեպքում կասեմ, որ սուտ է։ Դու չես հավատում այս պատմությանը։ Շատ լավ։ Ես չգիտեմ, ես հենց հիմա իմ համար անակնկալ եմ, եթե այս պատմությունը ճիշտ եղավ։ Դե ինչ պատտում ենք։ Պատտում ենք։ Եկեք խոստովանենք, որ ինքը հավատացել էր։ Համարյա, սուտ է։ Հավատացել է այնքանը, որտեղ նշված փաստերը համապատասխանում էին իրականության։ Բայց թանգարանում թանգարանում։ Իսկ անհնար կլինի իրանց ինչ որ խառնել պատմությունները, որ իրանք իրար չհասկանան, դրա համար մենք անցնում ենք մեր երկրորդ փուլին, իսկ մեր առաջին փուլի արդյունքները 1-1 հաշվով ոչ ոքի, անցնում ենք երկրորդ փուլին, որի անունն է վիդեոներ։ Գնացինք։ Եվ այսպիսով ահա եւ մեկնարկում է մեր երկրորդ փուլը, որի անունն է վիդեոներ։ Հիմա մենք նայելու ենք մեր հին վիդեոներից նկարահանված կամ նոր վիդեոներից, որոնք հա նկարանվել են հատուկ այս հաղորդման համար, եւ պետք է ես ձեզ հարցնեմ, արդյոք դուք հավատո՞ւմ եք, որ այս վիդեոն կվերջանա այս ձև։ Ես հարցը կտամ, դուք կպատասխանեք։ Դե ինչ, պատրաստ եք նայենք մեր առաջի վիդեոն։ Գնացինք։ Stop. Ես հիմա ուղղեմ հարցս։ Մենք սոցիալական էքսպերիմենտ ենք նկարում, որտեղ մարդկանցից հարցնում ենք, որ ունեմ շաքարային դիաբետ, ինձ քաղցր է հարկավոր, կարող եք գումար տրամադրել, որպեսզի ես գնեմ ինձ համար ինչ որ քաղցր մի բան։ Ինչ եք կարծում, այս տղան ինձ համար կգնի ինչ որ քաղցր բան, թե ոչ։ Ինձ թվում է ոչ, որովհետև քաղցր գնելուց, եթե չեմ սխալվում, շաքարային դիաբետիկների որ տանք չափից շատի դեպքում չէ կարող էլի խնդիրներ ա դառնալ։ Հա, բայց մեկ-մեկ քաղցր ուտում են։ Ա, ուտում են։ Պետք է գալիս։ Բայց գուցե մարդիկ այդ պահին չմտաբերեն, չհասկանան, որովհետև շատ հաճախ լինում է փոքր երեխան գումար ա տալիս մեկին, տենց էլի էքսպերիմենտներ նկարում, ասում են, խնդրում եմ էլի իմ համար ծխախոտ գնեք, հասկանալով որ երեխային չի կարելի ծխախոտ գնում տալիս են։ Հենց այս դեպքում ինձ թվում ա ամեն դեպքում չի գնել։ Չի գնելու։ Չէ։ Ինձ թվում ա գնելա։ Քեզ թվում ա գնելա։ Շատ լավ։ Միացնենք վիդեոն։ Գնաց։ Նորավորում եմ 1-0։ Որ ես քեզ ասում եմ։ Եվ որ իան վատասկում, թե երբ որ չի կարելի շաքար գնել, բայց բայց ես վերջում իրան իր սնիկերսը հետ տվեցի, եթե ինձ ամենակարևորը է շաքարային դիաբետ։ Չէ, ինչի հետ տվեցի։ Դե, չգիտեմ, ասեցի հետ տամ, փողա ծախսել, հետո չասեմ։ Խափեց կերավ կամփետը։ Շատ լավ, 1-0 հաշվով էս պային հաղթում է Օֆսը, դրա համար խնդրում եմ քեզ հավաքվես, որ հավասարեցնես հաշիվը։ Գնացինք։ Եկեք հավաքվենք։ Գնացինք երկրորդ վիդեոն։ Բարև ձեզ։ Մենք հայերեն հասկանում ենք։ Ժամը 2-ից մոտավոր ժամը 2-ից անցնում, ոչ թե 3-ը հերապսով խոսած չի։ Շատ լավ, մենք նոր նայեցինք մեր թաքնված տեսախցիկը նկարահանված, որտեղ ես մոտենում եմ մարդու եւ ասում եմ, որ ժամը 2-ից 3-ը չես կարող այստեղ հեռախոս խոսալով քայլել, որովհետեւ դուրս է եկել նոր օրենք, ու համոզում եմ նրան, որ նա պահի իր հեռախոսը, որովհետեւ այդպիսի օրենք կա եւ չի կարելի խոսալ։ Հիմա ինչ եք կարծում։ Այս մարդը
կավարտի հեռախոսազրույցը եւ կդնի հեռախոսը։ Թված տեսանյութում գտնվող տղամարդը ոնց որ դրցից էր, տուրիստ էր կամ չգիտեմ ինչ որ դրցի հայրից էր ու հնարավոր է որ հավատացած լինի, քանի որ դրցից էր էլի։ Իսկ կարելի է քեզ հարցնել օրինակ ինքը հարց տվել է քեզ կամ ինչ որ բան թե միանգամից ավարտվել է։ Չէ, կարող է հարցրել է ինչի համար, ասել եմ օրենքա տենց, տենց օրենքա, որ ժամը 2-ից 3-ը չի կարելի հրապարակես տարածքով քայլել եւ խոսել հեռախոսով։ Ես ամեն դեպքում կասեմ, որ անջատել է։ Դու հավատում ես, որ անջատել է։ Հա։ Ես էլ եմ այդպես կարծում, թող ինձ ներեն բոլոր մարդիկ, բայց ես շատերի ադեկվատության վրա կասկածում եմ։ Այսինքն մտածում ես, որ անջատելու է հեռախոսը դնելու է գրպանի մեջ։ Հա։ Իսկ լավ, միա ձեզ սենց հարցնեմ։ Եթե ինչ որ մեկը սենց լավ հագնված գալստուկով, պիջակով, սենց սիրուն մոտիկանար, ասեր կներեք, այս թղթերի մեջ գրված է, որ չեք կարող հեռախոսով զրուցել այս տարածքում, ի՞նչ ռեակցիա կտայիք։ Հայաստանում միա նշանակ ոչ մի ռեակցիա չենք տա, կմտածենք այս մարդը գիժա, որովհետև Հայաստանում այդ պահի կովիճակից էլ կարա կախված լինի, թե դու այդ պահին ինչքանով ես օրինակ մտքերով զբաղված, կարա դա կապ ունենա իրականում։ Մի բան կարելի է պատմել։ Մենք այդ նույն տարբերակով հրապարակում դրոն էինք թռցնում ու ԱԱԾ-ն միանգամից եկավ ու մեզ ասաց, որ այստեղ չի կարելի դրոն քշել, որտեղ իրոք չէր կարելի։ Դե այդ դեպքում հավատում ես, որովհետև հենց ոստիկանի համազգեստով էին մոտեցել, բայց դե գրեթե նույն դեպքն է իրականում։ Դե դրոնը հա բացատրում են ինչի, որովհետև դեստարը։ Իսկ ուղղակի մենք տարբեր ձև ենք մտածում, ես ուղղակի այնց ադեկվատ չի ընդունի իր ասածը, լուրջ չի մտնում։ Ասում չէ մարդկանց անադեկվատությունը։ Դու էլ մտքերով գնայիր, ասեիր, հա հալավ, գնա, մենակ անջատում ենք։ Անջատում, իրեք քայլ անկում, էլի կմի հետ կզանգեր։ Դե նկատի ունեմ, կարող է քո այդ պահի հոգեվիճակը այնպեսին լինի, որ դու միանգամից չգիտակցես, որ ես ինչ ասում։ Հասկացանք։ Շատ լավ։ Երկուսն էլ պատասխանում եք, որ հավատում եք, որ նա հեռախոսը ինձ լսելով գնում է գրպանը։ Շատ լավ։ Միացեք վիդեոն։ Բարև ձեզ։ Մենք հայերեն հասկանում ենք։ Ժամը 2-ից մոտավոր ժամը 2:00-ն, մինչև 3-ը հեռախոսով խոսալ չի կարելի, դու քայլել։ Նոր օրենք հավատալուց հետո քայլել։ Քնդրի անջատեք, էլ հեռախոսը դե դժվար չի։ Ինչ ճոլակի օրենքա չի թույլ տալու հեռախոսով խոսալ եւ քայլել փողոցով, որտեղ ուրիշ մարդկանց խանգարում եք, էլի։ Դե այսինքն ձեր խոսալը ուրիշ մարդկանց խանգարում է։ Չէ, նորա դուս եք եկել, որ ինքը 2 օր առաջ, դրա համար ես այս աշխատողը ասեցի զուշացնել։ Ահա հակոսը։ Լավ էր։ Դզեց։ Այսինքն 2-1 դարձավ։ Այո։ 2-1 այս փուլում, մեր մոտ երկրորդ փուլում հաշիվը 2-1 է, իսկ մենք անցնում ենք մեր երրորդ փուլին, որը ի դեպ ասեմ ամենահետաքրքիր փուլն է, շուտով կպատմեմ։ Գնացինք։ Ահա եւ մեկնարկեց մեր երրորդ փուլը, որի անունն է ինչ կա այնտեղ, իսկ թե որտեղ, իհարկե վարակույրի ետևում։ Մեր սիրելի հյուրերը պետք է հերթով մոտենան վարակույրին եւ տեսնեն, թե ինչ է կատարվում վարակույրից այն կողմ։ Այնտեղ կամ կլինի ինչ-որ գործողություն, որը իրականում կատարվում է, կամ կլինի ինչ-որ ցուցանակ, որի վրա գրված է այդ գործողությունը, բայց այնտեղ ոչ մի բան տեղի չունենում։ Բայց մեկը մեր հյուրը պետք է գա, նստի եւ հակառակորդ մասնակցին պատմի այնպես, թե իբրև այդ վարակույրից այն կողմ այդ գործողությունը տեղի է ունենում։ Կանոնները բացատրեցի, չէ՞, հասկանալի է։ Շատ լավ։ Ոնց ով սկսի։ Կարամ ես սկսեմ։ Հաղթողը ես եմ։ Դեռ այո, դեռ։ Կարամ ես սկսեմ։ Սյան ջան, մոտիկացի վարակույրին, նայ ու արի։ Իսկ մենք մինչև այդ շփվենք։ Ով ջան, ի՞նչ նորություններ, ի՞նչ նոր տեսանյութեր, գործեր, ի՞նչ սպասենք։ Ի՞նչ նորություններ կան։ Իրականում մտքերը, հա, նորությունները շատ-շատ են։ Հիմա ուզում ենք ավելի շատ մեր YouTube-յան էջը զարգացնենք, որովհետև ես YouTube-յան այդ բովանդակությունը ամենաշատն եմ սիրում ու ամենալուրջն եմ ընդունում, ու ինձ թվում է հասարակությունն էլ ամենալուրջը ընդունում ավելի YouTube-յան էջի վլոգերներին, բայց դեռ այսպես տատանվում ենք։ Դեռ 4 վլոգ ունենք չմոնտաժած։ Սպասենք YouTube-ում մեծին, որովհետև չենք կարողանում բոլոր հարթակներում միաժամանակ լինել։ Դե դա YouTube-ի կոնտենտային աշխատանքն է, բարթա։ Ես նայեցի։ Մենք շատ կսպասենք։ Անջան, ի՞նչ էր այնտեղ։ Այո։ Զանավեսկի բարակույրի հետևում աբորիգենը բուրթեր չփխում։ Շատ լավ, ի՞նչ գույն։ Ի՞նչ գույն բուրթ։ Աբորիգենը մարդը, սովորական։ Հա, նկարագրի, մարամասը նկարագրի։ Սևամորթ չէր։ Դաս մի փոքր թուղ մաշկով։ Նկարագրի մազերը, աչքեր, ամեն ինչ։ Շատ լավ, սև մազերով գետնին նստած չփխում էր ու այդ ոնց է ճիպոտը, հա ճիպոտն էլ երկաթից էր։ Հակոստը։ Երևի թե ասենք ժակետի նման ինչ-որ աբորիգենների այդ հակոստերը ոնց է բուրթ, երևի բուրթ։
Ce vom el bur? Ia vrea el bur. Sah bur. Ți mai ce? Știam, îi dau când ai. Ne-am fi hot vata, anket să masum ce am fixel. Isk vor te gaj, et bur te. A, inch vor bane taka prats, vor i vrea bur te. Inch vor te gaj. Getin nestat. Vor te getin, hai. Vara gui. Căzi, ce gîtem African, New York. Inch dejgar, vara gui te om căzi. Am inch la ravora, mer vara gui. Հետևի տեսարան ի՞նչ էր, որտեղ էր, տանն էր, չկա տեսարան։ Չէ, ուղղակի ինչ-որ փակ տեղում նստած էր աբորիգենը։ Հարցը սխալ է։ Ի՞նչ գույնի պատեր էր կողքը։ Ով սպարագույներն էին սև։ Միշտ կարաս հարցեր տաս, ինչքան ուզում ես։ Չէ, նկատի ու սխալ եմ հարցում, հետևը ինչ-որ ֆոն չի լինում, նկարի հետևը ֆոն չի լինում։ Ես չգիտեմ, չէ, հնարավոր է մենակ գործողությունը լինի, հնարավոր է։ Այսինքն հետևը սպիտակ ֆոն էր։ Սպիտակ չէ, սև։ Հետևը սև ֆոն էր։ Սև ֆոն էր։ Սև ֆոն էր։ Իսկ այդ բանը, գույնը ի՞նչ էր։ Բուրթի գույնը էր։ Բուրթի տակի այդ շորի գույնը։ Ամբողջովին բուրթ էր լցված ու տակի գույնը չէր հեմ, բայց բուրթը այդպես շարկանակագույն էր։ Սպիտակ շարկանակագույն այդպես էլի։ Չեմ հավատում։ Չես հավատում։ Որովհետև 5 ժամ չի հասկանում հետևի ֆոնը ասվածը ինչա։ Ախր հետևի ֆոնը պարզից է պարզ, հա։ Պարզից պարզ չի, պիտի ասեի սև գույնի ֆոնա, օրինակ դատարկությունը։ Քանի որ դա չասեցիր, ես քեզ չեմ հավատում։ Եթե տեստում ենք վարագույնը, ուրեմն լոգիկա որ սև գույնի ֆոնը։ Չես հավատում, ոչ չեմ։ Ես ասեմ պատասխանը։ Չէ, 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 դա պետք չի։ Դա պետք չի։ Աչքիս որ ուրախ ես, ես սխալվում եմ։ Մենք ընդունում ենք քո պատասխանը, որ դու չես հավատում, որ վարագույրից այն կողմ բան կա։ Ես հիմա գնում եմ բացեմ վարագույրը եւ տեսնենք արդյոք այնտեղ կա ինչ-որ մեկ, ով որ ինչ-որ աբորիգեն, որը բուրդ է չփխում, թե ոչ։ Այո։ Ինտրիգել չպահեմ, միանգամից եկեք բացենք եւ այս պիսով այնտեղ այո իրականում կա աբորիգեն, որ բուրդ է չփխում։ Բայլուս։ Փոքր։ Սա սխալ է իր ասել։ Ահա, հավասար։ Հիմա ռեք, չի ժողովրդ մի հատ բան ասեմ, երթվում եմ ես գիտեի այնտեղ բանը։ Այդ ինչա, էկրանը, էկրանի վրա է, դրա համար էի ասում, ոնց կարա հետևի ֆոն չունենա։ Դու ես ասում ես հետև վարակույրը, իմ համար ցենց հարցական է։ Այո, պետքա ճիշտ իմանալ այդ պայմանները։ Չգիտեի, գրվեցիր։ Ո՞ դուզ։ Չի որ իրական այդ օբորիգենը։ Չէ, դու կարող ես հիմա խոսքի քոնը մյուսելնի դոկտորը, ասենք։ Չհավատաց։ Չհավատաց, մեկ միավոր դեպի քեզ։ Հավասարվեցինք։ Այո, հավասարվեցիք։ Ո՞վ ջան։ Հիմա քնքն, այո, հիմա քո հերթնա պետք է մոտիկանաս։ Որոշի՞ չա իմ հերթը։ Մոտենաս։ Հա, իմ համար լավ է, հիմա դրա քիչ։ Իմ համար լավ է, որ եթե ճիշտ լինի, դու սխալ ես։ Դա ամեն դեպքում ճիշտ ներկայացնես։ Հա, ինչ էլ լինի։ Ոդ յանի դու ճիշտ ներկայացրիր։ Սև շորը, հաքի սև շարվարը, հետաքսի երի գույնը։ Ես մի վարկանում եմ սա ֆիքսեցի։ Բայց այտենց դու չես կարա մի քանի վարկանում ամեն ինչ ֆիքսես։ Հիմա դու տալիս ես բուրթի տակի բանի գույնը, ես ինչ չեմ։ Ես մի վարկանում դա ֆիքսեցի։ Ես բանի տեսանը ֆիքսե դուս եմ եկել։ Դու սահքը ֆիքսես, հեսա։ Ես ինչի՞ չգիտեի, որ դա հերոստացվեցի վրա չի։ Եվ այսպիսով Օվս ջան, խնդրեմ որ հիմա դու մոտենաս վարակույրին եւ մեզ պատմես թե ինչ այնտեղ։ Անջան, մենք էլ իրար շփենք այն կողմ վաբշե չարժին այլ։ Ինչ նորություններ կան։ Օվս ասել YouTube-ի պատմ որ ուզում եք տեղափոխվեք YouTube ավելի շատ զարգացնեք YouTube channel-ը։ Ինչ որ էլի ինչ որ բաներ կավելացնես հետաքրքիր։ Դե YouTube-ը մեր համար ասացինք, որ այս բանը հարթակներից, բոլոր հարթակներից առաջնայինն է, բայց ամենայն դեպս բացի բլոգինգից այլ գործեր ենք անում, հենց մեկը քիչ առաջ դες եթերից դուրս պատմի ֆոտոստուդիայի մասին, ունենք ֆոտոստուդիա, որը ծմերները նոր տարին մոտ շատ պիկա լինում, այսպես ասած, ու այս պիկա էլի։ Պիկա։ Ծմերը ու այս պահին փորձում ենք նոր տաղավար արդեն պատրաստել, որ մեր հաճախորդներին հյուրանք արեն։ Համեցեք, ում եք սպասում լավ նկարներ, վիդեոներ հետևից։ Օվժան։ Վարակուրից այն կողմ Նաստրադամուսը բալետ էր պարում։ Հա։ Նաստրադամուսի շորերը հենց բալետի շորեր էին, թե ուղղակի Նաստրադամուսը եկա։ Չէ, չէ, սովորական բոթասներով էր, սովորական հագուստով, ոնց կհակնվես։ Ուղղակի բալետ է։ Իսկ մոտավոր ինչ շարժումներ էր անում, որ հասկացար բալետ էր պարում։ Տամ, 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 տամ։ Զենեն էլ էր հանում։ Չէ, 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 ոչքերը դեռ որ այսպես պարում են, պարզ է որ բալետ է։ Իսկ Նաստրադամուսը լավ էր բալետ պարելուց ըստ քեզ։ Ըստ ինձ այդքան էլ չէ։ Փորձում էր։ Փորձում էր։ Իսկ կողք ինչ որ այլ դեկորներ կային, թե ոչ։ Ոչ մի բան, միայն ինքներ, ականջակալներով ի դեպ։ Երաշտություն, ականջակալով էլ լսում, ուրեմն ես էլ չեմ լսել երաշտություն։
Nostru. Etpes, ai hartă? Ești masic neroverit? Ce? Botasterul? Botasterul este mai dezvăr că linia am de cum te înțelegi. De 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 am de cum te înțelegi. Ce gîdam anjan după. Ai decorner chiar înthanapes ăsta. Voi mi decor. Voi mi decor. Miac decor. Miac decor Nostradamus. Men menak parum er et hasht. Et hasht. Menak of parum er. Ճիշտ ասած, քանի որ տեղյակ եմ բալետը ոնց են բանում ու հատուկ մասիկներ կա դրա համար, չէ՞։ Ինձ թվում է բոթասները պետքան հարմար չէ լինի։ Ու ինչքան է փորձեր։ Այսինքն եթե ես հիմա ցանկանամ որ Նոստրադամուսներ հենց այն։ Գրածեր։ Ահա, իհարկե, ինչ մազերը բան նման ինչ որ նմանություն բարիկ բան ստեղծել են, թե այդքանը նման չէր։ Եկեք ամեն դեպքում էլի չի հավատացել։ Չես հավատում դու։ Չէ։ Կարծում ես, որ այնտեղ չկա Նոստրադամուս, ով փորում է բալը։ Դե, իրականում եթե դու հիմա ուզենաս օրինակ բալետ ծարել ցույց տաս, բնականաբար դու ասես ինչ որ հազիվհազ մի բան ցույց կտաս, նույնը այնտեղ էր կատարվում։ Հնարավոր է, բայց ես քեզ չեմ հավատում։ Այսքան մարդիկ բեմադրել են, ինչ որ իրողություն։ Պարտադիր չի որ բալետի այդ հասկացել եմ։ Շատ լավ։ Սպիտակ դեպսև։ Չէ, ամեն դեպքում եկեք չհավատանք, որովհետև հետո բալետ հենց որ հասկանաս հստակ բալետապամ գոնե մասի, գոնե մի քան։ Ո՞վ հասկացել։ Դու շատ ես ինչ էիր բանում, շատ վատ բան։ Այսինքն եթե այս Չէ, ես չեմ հավատում, մի արդարացի չեմ հավատում։ Ես չեմ արդարանում։ Եկեք ասենք, որ չենք հավատում ովսին։ Մի հավատա։ Օվժան, ես գնում եմ բացեմ, տեսնենք այնտեղ ինչ կա։ Բացում ենք վարակույրը եւ տեսնենք արդյոք կա այնտեղ Նոստրադամուս, որը պարում է բալետ։ Եվ այսպիսով չկա։ Ոչ, այնտեղ դատարկություն էր։ Բայց ինչի՞ չհավատացի։ Որովհետեւ դու չես կարողանում լավն եք կարագրես։ Ոչինչ, ոչինչ, բայց փորձել ես ամեն դեպքում ապրես։ Ապրես, իրոք, ապրես, շատ հետաքրքիր հիանալի խաղ ստացվեց, 3 հիանալի փուլեր անցանք մեր երկու հիասքանչ հյուրերի հետ։ Ձեզ հետ էր Միկա Թանգյանը, Անդոն, Օվսաննան, շատ ուրախ էինք, որ եկաք ու ձեր կողմից վերջում կարող եք ինչ-որ մի բան ասեք։ Գրատախտակ։ Գրատախտակ։ Նոստրադամուս։ Նոստրադամուս։ Շատ շնորհակալ ենք մեր հյուրերին, որ այսօր հյուրընկալեցին մեր հաղորդմանը, իսկ մենք կհանդիպենք շատ շուտով։ Հաջողություն։